Հայց կհանում ես սևը, հենց կարմի դորմը։ Դակա։ Համի քիր։ Հենց կարմի դորմը։ Դեն կարսը սուր ես։ Ich kann dran, ich mach das gar nicht. Du musst mal die Verlobte rachen.
Սա ոսրիա։ Ինչքուն խորնուած է այդ։ Ոչինչ, ինչքոս ու սպիտակ շացի չնան Ռեբեկա։ Պապա սա կապելն։ Համեջ, մաքս։ Ինչն է նեղ կապի։